Ամեն ինչ սկսվեց մի պատմությունից, որ տատիկս մի անգամ պատմեց, որ Արևմտյան Հայաստանի Բագարան գյուղից գաղթի տարիներին տեղափոխվել են Արևելյան Հայաստան, Երևանդաշատ, այսինքն Ախուրյանի մի ափից տեղափոխվել են Արաքսի մյուս ափ, ու կիրառելի ինչ-որ տարաներ չունենալու պատճառով դդումների մեջ ինչ-որ չրեր, մասուրներ, ուտելիքներ են պահել ու հիմնականում թուրքերից թաքցնելու համար։ Երկար մտածում էի, ինչ դդում կարելի է լինել, որ կարողա չորանա ինքը ներսում ինչ-որ բան պահել, որովհետև իմ տեսած դդումները միայն ուտելու դդմիկներ էին։ Երկար պրպտեցի ու մինչև գտա գյուղում ինչ-որ մեկի տանը կար չորացած դդմի տեսակ ու սերմերը վերցրեցինք, ցանեցի ու տարիներ շարունակ այդպես փորձում էի, աճեցնում էինք, երբեմն նորմալ չէին աճում կամ չէի կարողանում չորացնեի, նեխում էին հիմնականում, որովհետև դդմիկները հատուկ խնամք են պահանջվում։ Հիմա կարելի ասել ինքս իմ համար բացահայտել եմ այդ մշակման եղանակները, որ մի այլ երկրում արդեն դա շատ լուրջ արվեստ է ու մարդիկ դրանց ավելի հեշտ տարբերակներ կային մշակելու, ես ինքս ինքնուրույն եմ բացահայտել։ Իրենք սովորական դդմիկներ չեն, ամուր կաղապար ունեն, հնում կուրմադդումներ կամ շշադդումներ են անվանել այս դդումներին, ունեն փայտանման կաղապար, մոտ 1 տարի չորանում են, 1-ից 2 տարի, հետո հատուկ մշակման փուլեր են անցնում, նա նկարազարդվում են։ Սիրելով բոլոր կիրառական արվեստի ճյուղերը, փայտի գեղարվեստական մշակում, մետաղի գեղարվեստական մշակում, գործվածքի դիզայն, այս ամեն ինչը լավ ուսումնասիրելով փորձել եմ կապել դդմարվեստի հետ։ Ես ինձ սովորություն ունեմ, չեմ սահմանափակվում միայն դա զգահով, ինչ սովորում եմ, փորձում եմ տարբեր նյութերի վրա ու կամ տարբեր նյութերով այդ աշխատանքը ստեղծել, ու որ կարպետագործություն սովորեցինք, մի անգամից մտքովս ընծով, որ կարելի է հենց դդումը հինել ու կարպետ գործել։ Մի քանի դդմիկներ ընթացքում փչացրեցի, գոբելենը հաջող ստացվեց, հետո նաև փորձել եմ ասեղնագործություններից մարաշի ասեղնագործությունը կիրառել, հետո նաև ճյուղագործությունը։ Դդմարվեստի հայրենիքը կարելի ասել Հնդկաստանն է կամ Հարավային Աֆրիկան, նաև Չինաստանում դեռ 2000 տարի առաջվանից սկսել են զբաղվել, ու կոնկրետ չինացիների մոտ ամենափոքրիկ տարբերակն են հիմնականում աճեցնում, որ իրենց առաջին խորհրդանիշն է, որ երկրից տանում են հիմնականում տուրիստները, ու այսպիսի մի ավանդույթ ունեն, որ փոքրիկ դդմիկները կարմիր թելերով կապում են տան մուտքի մոտ, հիմնականում տատիկ-պապիկներին են նվիրում, խորհրդանշումը ամրություն ու բերքու բարիքապերում, այսպես ասած, ընտանիքին։ Իսկ մեզ մոտ դեռ վերջերս բացահայտեցի, որ 19-րդ դարում, ըստ Գարեգին Սերվանցյանցի, դդմիկները փորել են, խաչեր են կտրտել դդմիկների վրա ու ներսում ճրակ են դրել, հունվարի 5-ի երեկոյան կախել են երթիկներից, որ ինչ-որ բարի լուրը ավետող խորհուրդ է գրել իր մեջ։
բոլոր թիմիկները հայերեն են ու յուրաքանչյուր աշխատանքի մեջ կա ինչ-որ հայեցի էլեմենտ, ու սկսենք օրինակ այս առաջին թիմից, որի վրա պատկերված են հայկական ժայռապատկերները։ Այստեղ տարազով հայի կերպարն է, ու նաև փորձել եմ Մարաշի ասեղնագործությունը զուգահեռ կիրառեմ, հակառակ կողմում հյուսվածքային զարդանախշ բուսական, հեքիաթներից վերցրել եմ գտնված երազի հերոսներին, ու ինձ միշտ առաջարկում են այլ մուտերի հերոսներից պատվիրում եմ, բայց ես չեմ վերցնում նման պատվերներ ու փորձում եմ յուրաքանչյուրի մեջ մեր հայերենը դնել։ Այստեղ փորձել եմ ճյուղագործությունը հյուսել ասեղնագործության հետ ու ճյուղերը նախապես թաց ժամանակ դդումը ծակել եմ ու ճյուղերն էլ պտտելով հատուկ տեխնիկայով ասեղնագործել եմ դդմի վրա։ Այստեղ կան 3 տեսակի դդմիկներ, սա միջին չափի կուրմա դդումն է, այստեղ տանձանման դդմիկներն են ու դեկորատիվ մի այլ դդմի տեսակ, որոնցով հիմնականում պատրաստվում են տոնածառի խաղալիքները, նկարազարդվում են կամ ասեղնագործվում են։ Իսկ այս ամենափոքրիկ դդմիկը Չինաստանից է եկել Հայաստան։ Այս տարի փորձել եմ, ծլել են մի քանիսը ու տեսնենք ինչ կստացվի։ Ես արհեստը վերածում եմ արվեստի, որովհետև կարելի ասել այնպիսի նմուշներ եմ ստեղծել, որով եւ մենք տարբերվում ենք այլ երկրների արվեստներից, ու ոչ միայն առօրյայում կիրառելի է, կան նմուշներ նաեւ ունեն միայն գեղագիտական նշանակություն։ Սերմերի մի քանի տեսակներ դրսից եմ բերվել, որոնք այստեղ փորձել եմ աճեցնել ու շատ լավ է ստացվել։ Նաև այստեղից են գնացել այլ երկրներ, թե հուշանվերների տեսքով, թե նվիրել եմ ԱՄՆ, Չինաստան, Ղազախստան, Ուկրաինա, Ռուսաստան եւ այլ։ Հիմնականում պատրաստված են եղել մեր ազգային էլեմենտներով։ Հիմա մի շարք աշխատանքներ եմ տանում, թե դպրոցներում ու նաև շուտով բուհում, ու տարբեր տարիքի մարդկանց հետ եմ աշխատում, 2-3 տարեկանից սկսած մինչև 70-80 տարեկան տատիկ-պապիկների հետ էլ նույնիսկ դդմարվեստն եմ փորձում զարգացնեմ ու աճեցնելուց սկսած մինչև նկարազարդել փորձում եմ պատմեմ ու սովորեցնեմ դդմարվեստի գաղտնիքները։ Ուրեմն այստեղ հիմնականում օրինակ սա կուրմա դդում կամ շշա դդում, որ անվանվում է այդ տեսակի դդումն է, շատ փոքրիկը։ Այստեղ ծաղիկներն են ծաղկած վիճակում, այստեղ մի փոքր ավելի մեծ։ Հիմնականում հենց այս տեսակի թթմիկներով են պատրաստվում տիկնիկները, միջին չափի թթմիկներն են։ Իսկ այս տեսակի թթմիկներով ավելի մեծ չափերի զարդատուփեր ու գիրառելի ամաններ են պատրաստվում։ Իհարկե փոքր է, ավելի պետք է մեծանա ու հասունանա։ Այստեղ դեկորատիվ դդմի տեսակը, որը հիմնականում չորանալուց հետո տոնածառի խաղալիքներ են պատրաստում կամ ասեղնագործում են այս չափի դդմիկների վրա կամ նկարազարդվում են։ Հիմնականում միջին չափի կուրմա դդմիկներով
Այ հենց այստեղ, որ հիմա արդեն հասունացել են, կարելի ասել, պատրաստվում են տիկնիկը նման տիկնիկները, որոնք ամենահարմար տարբերակներն են համարվում, թե չորացման ու մշակման առումով, կուրմադդումները աճեցման գործում մեծ սեր ու խնամք է պահանջվում, որովհետև տիկնիկները շատ նուրբ են, հասունացման փուլում են, կարելի ասել, ու փափուկ են, եթե հիմա փորձենք քաղել, ապա կկնճռոտվի ու շուտ կնեխի, կփչանա, որովհետև դեռ այն ամուր կաղապարը չի ձևավորվել, որ ձևավորվում ամիսների ընթացքում։ Երբեմն ինձ հարցնում են, թե որտեղից այդքան էներգիա, էներգետիկ դաշտ ստեղծագործելու համար, լիքը ուժ, ես այդ միշտ բացատրում եմ նրանով, իմ ծննդավայրը մեծ ուժ ու շունչ է տալիս, յուրաքանչյուր աշխատանքում այդ դաշտը կա, ու ես միշտ ասում եմ, քչերն են հավատում, բայց մի էներգետիկ մեծ դաշտ կա մեր այս հատվածում, թե արաքսնա նպաստում, թե լեռները, չգիտեմ, բայց այդ զգում եմ ու զգում եմ, որ ամեն ինչը փոխանցվում է աշխատանքներին։ Եթե դու ստեղծագործում ես, անպայման պետք է յուրաքանչյուր աշխատանքի մեջ յուրաքանչյուր ստեղծագործող դնում է իր աշխատանքի մեջ այն, ինչով շրջապատված է լինում։ Ու եթե ես ապրում եմ Հայաստանում, շրջապատված եմ լեռներով ու մեր տաք արևով, փորձում եմ այդ տաքությունն ու այդ լեռների շունչը հաղորդել տիկնիկներին։ Ու կարելի ասել, իմ ամենամեծ արվեստանոցը իմ գյուղն է, որից ամեն անգամ լցվում ու փոխանցում եմ իմ աշխատանքներին։